Բարև ձեզ, Արմդելի եթերում հարցազրույցն է, այսօր մեր տաղավարում հյուրընկալել եմ անվտանգային հարցերով փորձագետ, հայկական նախագծի համահիմնադիր Կարեն Իգիթյանին։ Պարոն Իգիթյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհակալ։ Արցախում վերջապես վերականգնվեց գազամատակարարումը, արդեն երկրորդ անգամ Ադրբեջանի սադրանքի հետևանքով Արցախը հայտնվել էր հումանիտար աղետի գոտու կարգավիճակում։ Պարոն Իգիթյան, դրանից հետո ադրբեջանական զինվաճուժերը մտան Փարուխ գյուղ Ասկերանի շրջանի, տեղեկատվություն տարածվեց, որ բարձրացել են քարագլուխի բարձունք, որը հսկայական տարածություն է, հա, հնարավորություն տալիս դեսադիտարկել, ռազմավարական մեծ նշանակություն ունի, սակայն այստեղ հետաքրքիր էր ռուսական ՊՆ-ի եւ ադրբեջանական ՊՆ-ի հաղորդագրությունների տարբերությունները, նույնիսկ ադրբեջանական կողմի հաղորդագրության մեջ այսպիսի, հա, խայթող նշույլներ էին նկատվում, ի՞նչ էր սա ռուսական կողմի ուկրաինական պատերազմում բավականին բարդ վիճակում հայտնվելը, թուրքական տանդեմը որոշեց իր օկտին օգտագործել, թե այստեղ ինչ-որ այլ գործընթացներ էին գնում։ Միանշանակ Ադրբեջանը եւ Թուրքիան փորձում են ստուգել ինչքանով Ռուսաստանը կարա արձագանքի իր պրովոկացիաներին, ինչի՞ եմ ասում Ռուսաստանը, որովհետեւ հիմա կա այդ Արցախի հարցում ռեալ հարց լուծողը, հիմա Ռուսաստանն է, հասկանալի է, որ կա Արցախի իր պաշտպանության բանակը, ինչ որ չափով դեռ մնացել է, հաշվի առնելով, որ այստեղ զորակոչ չի լինի։ Բայց առաջի հերթին հավասարողը Ռուսաստանն է։ Հիմա հաշվի առնելով, որ Ռուսաստանը սենց ասած խրվել է Ուկրաինայում ու ակնհայտ առաջ խաղացում չի գնում, չնայած մարդական խնդիրները կատարվում են եւ գիտեք, սա կարող է այսպես ինչ-որ ժամանակ սենց դանդաղ-դանդաղ գնա, հետո միանգամից խոշոր հաղթանակ ստացվի, օրինակ Դոնբասի խմբավորումը շրջափակվի եւ Ռուսաստանը արդեն միանգամից առաջ գնա, կարայավ սենց լինի, այդ վաղ իրավիճակը։ Այսինքն սա էլ է մարտավարության տեսակ, այո։ Հա, Ադրբեջանը ոնց է, փորձում ասում են, լավ, մինչև Ռուսաստանը չի կարող այդ խիստ արձագանք, եկեք մի հատ փորձենք։ Սա առաջի անգամ չի։ Օրինակ կհիշեք, թե չէ, մի ժամանակ առաջ իրանք սկսեցին գրել խաղապահ ուժերը, որոնք ժամանակավոր տեղակայված են Ադրբեջանի տարածքում։ Եվ որ այդ ժամանակավորը ասեցին, ոչ ստուգված, չստուգված ինֆորմացիա կա, որ Ռուսաստանից իրանք ասեն, տեսեք, երկու տարբերակ կա, որ մենք ստեղ մնալու ենք։ Մենք ստեղ մնալու ենք։ Դրան կա երկու տարբերակ։ Մեկը, որ դուք ասելու եք համնացեք, մյուսը, որ դուք ասում եք դուրս եկեք եւ մենք ճանաչելու ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը եւ իրենց հրավերով մնալու ենք։ Ուստեղ արդեն բացվել է Շուշիի եւ Հադրութի հարցերը։ Ադրբեջանցիք հանգստացան դրանց հետ։ Հիմա հաշվի առնելով, որ Ռուսաստանը պատերազմի մեջ է եւ բացի դրանից, որ հենց մարտական գործողությունները ահագին մեծ ռեսուրս են տանում Ռուսաստանը, ակնհայտ մարտականնակի խնդրեմ ունի, այսօր եթե Ուկրաինայի մասին խոսելիս ենք, ավելի մանրամասն կպատմեմ դրա մասին, բացի դրանից Ռուսաստանը ունի մեծ քաղաքական խնդիր, հա, օրինակ արևմտյան երկրները ասենց մեկ բլոկով դուրս են եկել Ռուսաստանի դեմ, եւ Ադրբեջանը եւ Թուրքիան, որը նույն արևմտյան բլոկի անդամ է, ՆԱՏՕ-ի անդամ է, փորձում են այս կողմից խփել։ Ուկրաինայում սա անցկալում են որպես երկրորդ ճակատ, գիտեք, Ուկրաինայի անվտանգության խորհրդի քարտուղար Դանիլովի հայտարարությունը, հա։ Այսինքն այդ փորձերը իրանք անել են, ռուսները չեն ուզում սրեն իրավիճակը Արցախում, բայց մյուս կողմից իրենք տարբեր միջոցներով Ադրբեջանին հասկացնում են, որ ձեր արածը մենք էլ ենք անկալում որպես երկրորդ ճակատ եւ մենք կարող ենք խիստ արձագանքել, գուցե ոչ թե այսօր, գուցե ինչ որ ժամանակ անց, բայց օրինակ այս երեք Ռուսաստանի պետդումայի պատգամավոր Դիլյագինը հեռուստատեսության եթերում ասեց, որ ի՞նչ է այդ Ադրբեջանը իր այս ներկայացնում, մի հատ քաղաք է Բաքու նկատներ եւ մի հատ բան է նավթամուխ, մենք որ ուզենանք այդ ամեն ինչը ոչնչացնենք, հա, ասեց ռազմամբից բառը օգտագործեց ռուսը։ Պարոն Իգիթյան, իսկ եթե ռեալ պոլիտիկսից խոսենք, իրականում այդպես չէ, այսինքն տարածաշրջանում ուժային բալանսը փոխելու համար բավական չէ այդ նավթամուղի ոչնչացումը։ Ինչին ձեռք տալու երաշխիք Հայաստանի իշխանությունները տվեցին դեռևս 44-օրյա պատերազմի ժամանակ։ Ուժային բալանսը դա ինչքանով կփոխի, դա խաղի կանոնները եւս մեկ անգամ կփոխվեն արդեն մեր տարածաշրջանում։ Օրինակ տեսեք, հենց հիմա, երբ որ Ուկրաինայում պատերազմական գործողություններ են տեղ ունենում,
voci Rusastană, voci Ucrainană, Ucrainan, voci Ievas informi corm, vor rândea caroga, inșor bananel. Voci mechet, gaza muha zercitale. Gaza, vonți gând numeri, te înțeleg, gând numai Ucraina, Tarasco. Vai simt că pateriazma, hazara vor zoheren, caracnere, ghide, crâmpacuți fumenevele, baiți gaza gând numai Europa. Vor avea Rusastană, mata cararma, gumara stanu, Europa, sicneri, net gaza petca. Iranke gazne stanu. Այսինքն, եթե արդեն խոցվի նավթամուղ, գազամուղ այդ ինֆրաստրուկտուրան, էներգետիկ, սա արդեն ևս մեկ անգամ խաղի կանոնները կփոխվեն։ Բացառել սա իհարկե չեն կարող, որովհետև խաղի կանոնները շատ արագ փոխվում են։ Եվ մենք ևս մեկ անգամ գալիս ենք այն դիսկուսիաների, որոնք տեղի են ունեցել տարիներ առաջ, որ այ մենք կպայմանավորվենք Ադրբեջանի հետ, ինչ որ պայմանագիր կունենանք, ինչ որ մի բան, և նա հարցը կլուծվի։ Ոչ, խաղի կանոնները միշտ փոխվում են։ Ուժային բալանսը միշտ փոխվում է, եւ երբ որ փոխվում է ուժային բալանսը, ինչի հին պայմանավորվածությունը չի չեն փահում։ Այն կողմը, որը առավելություն է ստացել ուժային առավելություն, ինքը չի փայլու այդ պայմանավորվածությունը։ Եվ նույնը պետք է հիշենք այսօր, որ դուք ասացիք հիմա մեր իշխանությունները ասում են եկեք շատ արագ բանանենք պայմանագիր Ադրբեջանի հետ կնքենք։ Հա, այդ նույն լոգիկայի մեջ են, իրենք մտածում են հենց հիմա մենք կկնքենք այդ պայմանագիրը, այս ամեն ինչը կվերջանա, ոչ։ Այդ պայմանագիրը կֆիքսի այն բաները, որը որ Ադրբեջանին պետք է, այսինքն կորինականացնի։ Կորինականացնի այն բաները, որ ադրբեջանցիք արդեն հողի վրա ունեն, հա, կամ դեռ չունեն։ Օրինակ, երբ որ ասում են հայլային այս հետ քաշումը զորքերի, սա ինչի մասին է, եթե օրինակ վերցնենք Սյունիքը, կամ ընդհանրապես, օրինակ Սյունիքն է, կամ Վայազդորն է, կամ Նախճևանին սահմաններն են, հա՞ մեր։ Եթե այդ ձև զորքերը հետ քաշվեն, ի՞նչ է լինելու։ Մեր գյուղերը մնալու են անպաշտպան, որովհետև Սյունիքի հատվածում, Սյունիքի այն հատվածում, որը նախկին Արցախի հանրապետության տարածքն էր, որը հիմա Ադրբեջանն է, հա, բանանում օկուպացրել։ Հիմա այդ հատվածում Ադրբեջանը մտածություն չունի, մենք ունենք։ Բայց ադրբեջանցիներ շարունակում են առաջ գալ, ոչ թե հետ։ Եվ հիմա եթե մենք ամեն մեկս մի կիլոմետր, երկու կամ երեք կիլոմետր զորքերը հետ քաշենք, ապա մեր բնակչությունը կմնա անպաշտպան, ադրբեջանցիք ոնց որ մտան Ֆառուխ գյուղ, կմտնեն այդ բավական կհայաթափեն այդ գյուղերը, եւ խոսակցությունը կսկսվի նոր փուլից։ Այստեղ բացի նրանից, որ վտանգված են բոլոր սահմանամերձ գյուղերը, եթե իրականացվի այս պրոյեկտը, օրինակ շատ մեծ վտանգի առջև է կայնելու Երևանից Սյունիք տանող մայրուղին, Երասխը եւ Տիգրանաշենը։ Ստացվում է Երևանը հայտնվելու է շրջափակման մեջ։ Առաջի հերթին փորձելու են կտրեն Սյունիքը Երևանից։ Ինչ որ չափով նաև, հա, քիչ-քիչ, որ ցենց հայտնի անեկդոտիկ բան կա, որ քիչ-քիչ մեր տներին են մոտենում, սա արդեն անեկդոտ չի, սա արդեն տրագիկոմեդիա լինելու է։ Քիչ-քիչ մոտենալու են Երևանին, իհարկե։ Հաշվի առնելով, որ Երասխից Երևան ճանապարհով, ավտոճանապարհով ընդամենը 30 րոպեվա ճանապարհ է։ Այո։ Պարոն Իգիթյան, անդրադառնանք նաև այդ Ադրբեջանի հետ խաղության պայմանագրին 3 անվտանգության խորհրդի ներգում արվել Հայաստանի Հանրապետության կառավարության անդամները, անվտանգության խորհրդի անդամները ֆիքսեցին, որ Արցախում հայ բնակչությունը կանգնած է էթնիկ զտման վտանգի առաջ, որ Ադրբեջանը փորձում է լայնածավալ ռազմական ագրեսիա հրահրել, եւ միաժամանակ ֆենոմենալ, հա, մի հայտարարություն, որ այդ իսկ պատճառով մենք պետք է արագացնենք Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի կնքումը։ Այս տրամաբանությունը ինչով եք բացատրում։ Դուք նշեցիք իհարկե, որ ինքը կարծում են, որ թուրքական կողմը կպահի պայմանավորվածությունը, նախ դրա համար կա պատմական փորձ, թուրքական կողմը հատկապես Հայաստանի հետ հարցերում երբեք պայմանավորվածությունները չի պահել, ոչ էլ հետևել է դրանց։ Այնուամենայնիվ հայկական Հայաստանի իշխանությունների մոտիվացիան ո՞րն է։ Մենք կարող ենք տարբեր կողմերից նայել։ Մի մոտիվացիան ակնհայտ է Ադրբեջանի մոտիվացիան։ Հա, Ադրբեջանի մոտիվացիան շատ պարզ է. ճնշել այնքան, ինչ մինչև որ իրենք չհամաձայնվեն բոլոր կետերին։ Ադրբեջանն ասում է, հեսա մեր առաջարկը, շատ արագ սպասում ենք ձեր արձագանքին, ձեր պատասխանին, տվեք այդ պատասխանը։ Հայաստանը ասաց, հա, մենք էլ ունենք, հա, ընդունելի է, մենք էլ առաջարկներ ունենք, այսինքն սկսեցին ձգձգել, հա, Ադրբեջանի ասածը միանգամից չկատարեցին, Ադրբեջանը ասաց, լավ, եթե տենց է, մենք ունենք ուրիշ մեթոդներ։ Սկսեցին իրանց այդ ճնշումը ավելացնել Արցախի, Արցախում օրինակ, հա, այս բայց հիմա դրանից հետո ոնց որ այդ ուլտիմատումին ի պատասխան, ուլտիմատումը եւ ուժային ճնշումը Հայաստանի կարողությունը ասում է, եկեք շատ արագ անենք,
de facto, iran casmen șoate aragane, că inșor duca asumec, ismen cu zumec, zec zecheng, ha? Sream asin a fost. Ete mius cu ismen kneng, apa, iskin ce rozum gorzoh caravaruțune, hei, stas nu te vacanțe, voi iran chechile. Iran ce ai nozum la vei narța fi arțov. Da, a când hai te reau, Nicol Pașmian, a smer, e ce n-a trăit, e legitimul sunt ciune, marța fi cu ormistu, arța fi arțe rozlav. Շատ շուտվանից Հայաստանը չի ասում, այն ինչ որ նախկինում միշտ ասում էր, որ Հայաստանն է Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը։ Իրականում հողի վրա համ Հայաստանն էր Արցախի երաշխավորը անվտանգության, համ Արցախի ՊԲ-ն էր Հայաստանի երաշխավորը անվտանգությունը այդ հատվածում։ Հիմա հետարապես մի քիչ ճիշտ էլ չի այսպես սկսել, հայ հարկեսակաղակական և դիվանագիտական, եթե լեզվով խոսենք, գուցե այդպես ճիշտ կլինի, բայց մենք պետք է ասկենք, որ դա մեկ ընդհանուր պետություն, դե ֆակտո մեկ ընդհանուր պետություն էր, և մեկ զինված ուժեր էին, հա, իրենք կիսած էին որոշակի տենց ստրուկտուրաների, բայց արտաքին ֆակտորի համար, բայց որպես այդպես մեկ մարմին էին, հա, հիմա իրենք չէին ուզում դրանով զբաղվել, հետո գնանք ինչ էր ասում, որ Իլհամ Ալիևը քաղաքակիրթ նորմալ մարդ է, հա, որի հետ կարելի է պայմանավորվել, պատերազմից առաջ, այսինքն ասես ուժային գործոնը դեռ չկար, այսինքն եւ եկեք հասկանանք, իսկ Իլհամ Ալիևը ինչ է իրանից ներկայացնում, Իլհամ Ալիևը ղեկավարում է մի հատ դիկտատուրա, ֆաշիստական դիկտատուրա, որտեղ հայատյացությունը դարձել է պետականության հիմնակար, եւ բացի նրանից որ հայատյացությունը նաեւ ուրիշ տեղաբնակ ժողովրդներին են իրանք այդ ճնշում, հա, ճնշած, օրինակ լեզգինները, ավարները, թալիչները չունեն ոչ ավտոնոմիա, ոչ թույլ են տալիս լեզուն սովորեն, ոչ իրանց լեզուներով ռադիոները եւ այլը, այն ինչ որ ունեն, օրինակ մեր մոտ Հայաստանում եզդիները մեր փոկրամասնությունները, հա, հիմա միակ փոկրամասնությունն է ում հետ, որ ամեն ինչ նորմալ է Ադրբեջանում, դա հրեաներն են, այն պարզ պատճառով, որ դա Ադրբեջանը ընկալում է որպես կամուրջ Իսրայելի հետ կապ հաստատելու համար, եւ այդ կամուրջը աշխատում է այդ դեպ, բացի ուրիշ ասենց ասած կանալների շփման, էս էլ է ահագին աշխատում 44-օրյա պատերազմի համագործակցությունը վկայում, դե դա կանալներից մեկն է, իրանք այդ կանալները շատ, մեկը պրոթուրքական պոզիցիան է, որովհետեւ Թուրքիան ասենց իրանց էլի շփման գոտի է իրանց երկուսի համար, մյուսը հակաիրանական երկորոշումն է այդ երկու պետության, այսինքն իրանք էլի ունեն շփման գոտի, բայց էս էլ է աշխատում, այս կոնտակտային զոնան աշխատում է։ Հիմա Հայաստանի կառավարությունը դուրս է գալիս, հələ դեռ պատերազմից առաջ եւ ասում է, որ այս քաղաքակիրթ մարդը իր հետ կարելի է պայմանավորվել։ Հիմա, հա, բարձր այդ ուղղով պատերազմ եւ պատերազմից հետո արդեն մի մասը թխտով, մի մասը ցանկի ուժով Ադրբեջանը դարձրեց, մի մասը դե ֆակտո վարչապետը ստորագրեց տվեց, հա, մեծ մասը, իսկ մյուս մասը տվեց առանց որևէ թղթի, ուղակի բանավոր պայմանավորվածությամբ ասեց վերցրեք, եւ այդ որ մասն էր, դա Գորիս կապան ճանապարհն էր, այսինքն տեսեք, կա գեոպոլիտիկայի վերահսկման մի քանի ձև, հա, մեկը հենց ռազմականն է, հենց մյուսը դրանից հետո գնում է կոմունիկացիոն ձև, այսինքն մեր կոմունիկացիայի ամենակարևոր կետը առանց որևէ պայմանագրի, առանց որևէ բան ուղղակի հանձնվեց Ադրբեջանին։ Հիմա եկեք եթե սաղ sense մի շղթա կազմենք, գուցե ի սկզբանե իրանց նպատակը նա էր, որ ենթարկվեն Թուրքիան եւ Ադրբեջան, եւ սա մենք, եթե մենք այս տեսանկյունից նայենք, մենք կգնանք արդեն 2008 թիվ, երբ որ Նիկոլ Փաշինյանը, Լևոն Տեր-Պետրոսյան փորձում էին իրենք այն իշխանության, մենք կգնանք ավելի շուտ, մենք կգնանք 2002-2003 թվերը, որ Նիկոլ Փաշինյանը գրել էր իր այն հոդվածները, որոնք հիմա են այդքան հայտնի դարձել, որ հրաժարվել հերոսական անցյալից, ինչ կլինի, եթե մենք հրաժարվենք ցեղասպանությունից, ինչ կլինի, եթե մենք մոռանանք արևմտյան Հայաստանը, մեկա չենք ստանալու, եկեք մեր սաղ պատմությունից, մեր սաղ անցյալից հիշենք մենակ նարեկացին, այբուբենը ու տենց ինչ-որ մի երկու բան, հա, եւ այդ իրանք երբ էին ասում, այդ իրանք ասում են այն ժամանակ, երբ որ մենք հաղթած էինք, ուժային բալանսը դեռ հաղթված չէր, ակնարկում եք, որ սա ծրագիր էր, որը մենք նարկել էր 2000-ականների սկզբին, դա գուցե եւ ավելի շուտ, որովհետեւ տեսեք 90-ականներից արդեն Լևոն Տեր-Պետրոսյանը, իսկ այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը, առնվազն այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը Լևոն Տեր-Պետրոսյանի թիմակից էր, իրենք ինչ էին ասում, մենք
հրաժարվենք ցեղասպանությունից, հրաժարվենք Սևրից, արդեն բանը Լևոն Տեր-Պետրոսյան պատրաստ էր, որ Արցախը լինի ավտոնոմիա ունենա բանի կազմում, Ադրբեջանի կազմում։ Բայց հետա քրքիր բան, որ հենց Ղարաբաղ կոմիտեի կազմում Լևոն Տեր-Պետրոսյանը որպես քաղաքական գործիչ կայացավ։ Հա, հետ շատ հետաքրքիր է, օրինակ եկավ մի պահանջով, հետո դարավ իշխանություն, միանգամից կտրուկ փոխեց իր երկորոշումը, եւ ստեղ ի՞նչ է հետաքրքիր։ Շատ ժամանակ օրինակ հիմնավորում էին, դե որ մենք օկուպացրել ենք Չակերտավորը, իհարկե այս տարածքները, այ դրա համար են մեզ ճնշելու, բայց ու մենք ձև չունենք եւ այլն, բայց եկեք հիշենք, որ այս վերջերս գախնազերծված պետ դեպի փաստաթղթերում ակնհայտ երևում է, որ Ջեյմս Բեյքերը, Ամերիկայի պետ դեպարտամենտի ղեկավարը, այդ որ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդիպել է փետրվարի 18-ին 92 թվականին, եւ ասել է, որ մենք պատրաստ ենք դիտարկել Արցախի հարցը Ադրբեջանի ներքին հարց, որպես Ադրբեջանի ներքին հարց։ Եկեք հասկանանք, փետրվարի 18-ին դեռ Խոլջալուն չէր ազատագրվել, Շուշին չէր ազատագրվել, Լաչինը չէր ազատագրվել, այսինքն Արցախը չէր կարող վերահսկել հենց իր հռչակված տարածքը, այլ չեմ ասում, որ լղիմից դուրս չէր եկել, հա։ Հիմա դրանից հետո Հայաստան հայկական կողմը հաղթում է Մարտի դաշտին, եւ էլի Լևոն Տեր-Պետրոսյանը ասում է, լավ, բանը մենք պատրաստ ենք ավտոնոմիայի, հա, այն իր հաղթանակից հետո, ասում եմ, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը հիմնական խոչընդոտը, որ Հայաստանը չստիպեց Ադրբեջանին կապիտուլյացիա ստորագրել, ոչ, չէ, այդ ձև մենք, եթե մենք արդեն սա գնում ենք, ասենց ուղղակի պատմություն ենք մտնում, Ադրբեջանը կապիտուլյացիա իմ կարծիքով չէր ստորագրի, ինչ, որովհետև երկու կողմն էլ մաշվել էին Մարտի դաշտում, հա, այսինքն երբ որ հիմա ասում են, այ մենք կարող ենք Ադրբեջանը վերջնականապես ջախջախեն 94-ի մայիսին, իմ ունեցած ինֆորմացիան, որը որ ես ուսումնասիրել եմ առաջի պատերազմը, թույլ չի տալիս նման բան ասել, մենք չենք, ինչի համար զինադատարը կնքվեց, որովհետև մենք էլ չենք կարողանում առաջ գնայինք, Ադրբեջանը չէր կարող առաջ գնալ։ Պարոն Իգիթյան, վերադառնալով մեր օրեր, Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի վերաբերյալ Մարիա Զախարովայի շուրթերից հասկացանք, որ Ռուսաստանը ամեն դեպքում դեռ չի շտապում այս պայմանագրի կնքմամբ, դա կարող ենք նաև համարել որպես պաշտոնական Կրեմլի կարծիք, բայց այնուամենայնիվ, եթե խաղաղության պայմանագիր կնքվի Ադրբեջանի հետ, ինչ արդյունք են ունենալու Արցախում եւ Հայաստանում, չնայած շատերը նաեւ մեր իշխանությունները Արցախը դիտարկում են որպես առանձին, հա, խնդիր, բայց մենք գործի վրա տեսանք, որ դա նաեւ բուն Հայաստանի տարածքներին է վերաբերում, թշնամին մեր տարածքների խորքում, սովերեն սահմաններից ներս արդեն վաղուց ամրաշնական աշխատանքներ է կատարել մարտական, ուրեմն, զորամասերի նման, նայո, ամրաշինական շատ լավ կառույցներ ունեն, ինչպես տեղացիներն են փոխանցում նաև տեսանյութերով, ինչ է լինելու, դենց որպեսի հասարակության համար հասկանալի լինի, հա, շատերին թվում է դա շատ հեռու է, իրենց չի կպնում, իրենց չի հասնելու այդ ամեն ինչը, շատ վերացական պատկերացում ունեն, կուզենայի որ հասկանալի ձևով մարդկանց հասցնեինք։ Դե կանխատեսումները աշնորհակալ գործ են, բայց եկեք պատկեր ենթադրենք, հա, ինչ կարող է լինել ունեցածի հիման վրա։ Ունեցածի հիման վրա, իհարկե։ Նախ, այն որ ասում են, Արցախը առանձին էին ընկալում, որ դուք ասացիք, եւ սա ամենամեծ խալներից մեկն էր, որը Հայաստանը տեղի ունեցել 30 տարվա ընթացքում, որ Արցախը սա լոկալ կոնֆլիկտ է, սա Ղարաբաղյան խնդիր է, որը եթե լուծվի, այ այդ խնդիրը կլուծվի, կգնա։ Եթե սա լոկալ Ղարաբաղյան խնդիր է, ինչու են ջարդերը Բաքվում, Սումգայիթում եւ ամենուր։ Այս մեկ, եթե սա ընդամենը արցախյան խնդիր է, ինչու էր Ադրբեջանը գրավել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը Արցվաշենը, այն ժամանակ, որ Հայաստանը ոչ մի ձև, ոչ մի տեղ չէր վերցրել Ադրբեջանի տարածքը, հա, այդ պահին Հայաստանի Հանրապետությունը անկախ արդեն, որտեղ մինչև այդ, հա, մինչև անկախանալը արդեն վերցրել էին այն անկլավները։ Հիմա, այսինքն այդ ժամը 92-ի օգոստոսն Ադրբեջանը իրան զգում էր հաղթող, իրանք վերցրել էին Արցախի գրեթե կեսը, եւ զգում են, որ մենք հաղթում ենք, ելքի պետք է մեզ սահմանապակենք, այս Արցվաշենն է, անկլավն է, վերցնենք, վերցրեցին, ռմբակոծում էին Կապանը եւ այլն, այսինքն երբ որ մարդիկ դիտարկում են Արցախ առանձին, սա շատ մեծ խալ է, որովհետեւ մենք չենք ունեցել առանձին Արցախի խնդիր, Նախճեվանի հիմնահարց, Կարսի կոնֆլիկտ,
ha, cam ce gîdem, ganzaki, ievas mai cine vor ha camartutun. Să, întâmplă mîm ha camartutun, na, vor himca, vor Nicol Pașinian a suma, menk ce gîd, cei care hîșum să ieri paie vont să scăsfer, să atlaf hîșum menk să scăsfer la ori 1000 de arăc, e fortur coș vor nere can estarăsc, ievas scăsetin nistel, te rabnăc jorti hori vora. În short, Anatolia Mirensk Iren Karogatsyan et bnakchutyane batsi huynerits assimilatsnel. Huynere yev hayere mnatsi shat ujegh inknutyun unen yev mnatsi vorpes ask. Yev et azgere voronk chin 1000 tari dimatsan u 900 tari et bayn. Irens kotoretsin yev tegahanetsin hayerin yev huynerin. Հիմա այդ Թուրքիայի մասով նույնը կատարվում է այս արևելյան Հայաստանի հատվածում։ Սենց որ առանձնացնում են այս խնդիրները եւ մտածում են որ Արցախի հարցը սա ինչ-որ բան առանձին բան է, սա շատ մեծ խալ է, որը բերում է մնացած խնդիրներին, մյուս կորուստներին։ Հա, ես գիտեմ որ Հայաստանի մի մաս ինչ-որ մի մարդիկ կան, որոնք մտածում են այսպես, որ դե Արցախի հարցը կլուծենք, ինչ որ մի ձև Թուրքերի հետ խաղաղ երջանիկ կապրենք Հայաստանի սահմանին, ով պետք է կպնի այդ սահմանը, բա 21-րդ դարը, բա այս մեկն է, բա այն մեկն է։ Տենում են որ շատ լավ կպնում են ու այդ մարդկանց տրամաբանությունն է շատ հետաքրքիր։ Ուրեմն Հայաստանը իրենց տրամաբանության մեջ 20 տարի, 20 տարուց ավել հսկում էր Ադրբեջանի ճակերտավոր տարածքները, նկատի ունեմ Աղդամ եւ մնացած ազատագրված շրջանը, որոնք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը ակնհայտ գրել Ադրբեջանի տարածք, հա։ Եվ ինչ Եվ ոչինչ։ Նույնը Սիրիան, Թուրքիան մտել է Սիրիայի հյուսիս, պահում է այդ հատվածը, եւ ինչ։ Եվ ոչինչ։ Իսրայելը պահում է Սիրիայի Գոլանի բարձունքները արդեն 40-50 տարի, եւ ինչ։ Էլի ոչինչ։ Այսինքն ստեղ այդ որ ասում ենք ոչինչը չի նշանակում որ մտնում ես վերցում ես ու ոչ ու քեզ ոչ մի բան չեն ասել, ասելու են։ Դու էլ պետքա պատասխան ունենաս։ Մենք կարողացանք հիմնավորենք մեր պատասխանը, որ սա անվտանգության գոտի է։ Իսրայելը նույնպես ասում է սա անվտանգության գոտի է։ Թուրքիան ասում է, էլի ասում է անվտանգության, այդ էսենց դարելա բան, բայց Թուրքիան դես դեֆակտո Թուրքիա է։ Այսինքն քաղաքական կամք է պետք ունենալ եւ ասել, սա իմ անվտանգության գոտին է։ Պարոն Իգիթյան Գուզենյանի նաեւ կարճ անդրադառնային ռուս-ուկրաինական կոնֆլիկտին, քանի որ դրա հետևանքները մենք այժմ զգում ենք մեզ վրա, ինչ է կարծում ռուս-ուկրաինական պատերազմը հավանականորեն երբ կարող է ավարտվել այս տեմպերով, եթե գնա, եւ մեզ մոտ տարածած շրջանում ինչ զարգացումների կարող է հանգեցնել, եւ արդյոք Ռուսաստանը պատժելու է այդ ընթացքում իր թիկունքում, եթե կարող ենք այդպես ասել, որոշակի պայմանավորվածությունների կամ դրանց ցկտող կողմերի։ Երբ կվերջանա պատերազմը, շատ դժվար է ասել։ Իմ համար ակնհայտ է, որ Ռուսաստանում չէին սպասում, որ Ուկրաինայի բանակը այսքան կդիմանա։ Այս մեկ։ Դե դա միշտ էլ լինում է, երբ որ մարդական գործողությունները դեռ չեն սկսել, մարտական այդ կողմը, որը սկսում է այդ մարտական գործողությունը, ինքը հիմնականում թերագնահատում է հակառակորդին։ Ադրբեջանը նույն ձև թերագնահատել էր հայկական կողմին 16-ին եւ 20 թվականին էլ։ Իրենց ռեալ, իրենց հաշվարկը երկու շաբաթ էր, ոչ թե 44 օր, էլ չեմ ասում քառորդան, որ ուղղակի արվաշնմանի չասեմ։ Հիմա ինչ վերաբերվում է Ուկրաինային, եկեք պատկերացնենք ինչի է այսպես հետաձգվում է ամեն ինչը։ Ուկրաինան ունի հողի վրա մարդականակի առավելություն, երկու անգամ շատ են, իրանք մոտ 400 000 զորք ունեն, Ռուսաստանը եւ Դոնբասի զորքերը իրար հետ մոտ 250 000 են, այսինքն սա sense, բայց Ռուսաստանը ունի ավելի կրակայինը իրենց ավելի շատ է, այսինքն ռակետները, ավիացիան եւ այլը, այտենց իրենք կարող են կրակային միջոցներով ճնշում են, հա։ Էս է իրենց առավելությունը, այդտեղ կա, այսինքն այդտեղ մարտականակի պակասը ինչ-որ չափով կոմպենսացնում են, բայց իրենք վերցնում են մեծ տարածք, որը պետքա ինչ-որ մեկը վերահսկի։ Այ այդտեղ ունեն մարտականակի պրոբլեմ եւ հիմա մենք արդեն տեսնում ենք, որ բոլոր Ռուսաստանի մարզերից ուղարկում են մարդկանց, նաև բաներին, ուժայիններին առաջի հերթին, նախկին ուժայիններին, կամավորներին եւ այլը, եւ օրինակի համար ես վերջերս Կովկասով եմ զբաղվում ավելի ուշադիր, նայեցի որ Հարավային Օսիայից 1000 հոգի է գնացել կամավոր, Հարավային Օսիայում ապրում է 53000 մարդ, այսինքն հաս պատկերացնում ենք, հա, ինչ որ ինչ մասշտաբի ասա հասել, օրինակ Կովկասում մարդիկ գնում են, որովհետև Ռուսաստանը ունի այդ խնդիրը։
Ես մեկ, երբ որ այս խնդիրը լուծվի, իսկ ինքը կլուծվի, որովհետև Ռուսաստանը հասկանալի է ինչա, ինքը փորձում է շրջապատել Դոնբասի խմբավորումը ուկրաինական զորքերի, եւ այդ հենց որ ջախջախվի այդ խմբավորումը ուկրաինական բանակի մեջ կկոկոտրվի, այո, որովհետև համարվում է ամենամարտունակ, ամենապատրաստված, ամենապատրաստված նա զենքով հագեցված, այսինքն այսենց ինքը ուժեղ խմբավորում աշխատ։ Բայց այնց այն մնացած տարածները կմնան անպաշտպան, մի քանի տեղ իրանք ունեն, ռուսերեն ասում են ուզել աբարոնի, հա, այդ բաներից, պեշեներից մեր լեզով եթե ասենք, բայց այն մնացած տարածքը ռուսներն են վերահսկելու եւ սա երկար չի կարա շարունակվի, հա, ի վերջո բլոկադայի մեջ են վերցնելու ամեն մի այդ բանը, պեշեն, եւ գնալու են առաջ եւ քիչ-քիչ մաշվելու է այդ պաշտպանը, հյուսվելու են իրանք, հա, եւ ինչ պետք է լինի Ուկրաինայի բանը, կվերջանա իրանց պոտենցիալը, սպառվելու է։ Հիմա վերադառնալով երկրորդ մասին, կպատժի Ռուսաստանը, թե չէ, Ադրբեջանին, ուժայինները միանշանակ ուզում են դա անեն, ուժայինները Ռուսաստանի, իրանք շատ խիստ են դրամադրված, որտեղ առաջի հերթին իրենց չեն հարգում, իրենց ասածը հիմա չի անցնում Բաքվում, հա, եւ հաշվի առնելով, որ այդ ուժայինները արդեն բազմաթիվ պատերազմներ են տարել եւ իրենք իրենց համարում են, ну, համարում են, ու այտենց էլ ու կա Ռուսաստանը այսպես բան կա, մարտական սպա, հա, այսինքն եւ այս ադրբեջանցիք իրենց մարդուտեղ չեն դնում, իրենք այսպես են ցանկանում, որ մենք այսինքն սպայի արժանապատվությունները միավորել, ասեն սենց էս ինչ է կամ դուք խախտում եք, այն չեն խախտում։ Հնարավոր է Շոյգուն համոզի Պուտինին մտափոխվել, որովհետև Շոյգուն նաև ռուսական ինքնաթիռ էր, այո, տարածված հաղորդակցության համաձայն օդ բարձրացրել։ Հա, ուժայինները իրանց գիծն են տանելու առաջ, որը պատժելու մասին է Ադրբեջանը։ Բայց կա մյուս հատվածը, որոնք արդեն ավելի տնտեսական բլոկն է, եւ ադրբեջանական լոբին շատ ուժեղ է դեղ աշխատում, որը ասի, որ դե ինչի համար եկեք համագործակցենք, եւ Ադրբեջանը այս իրանք շատ խելամիտ քաղաքականություն են վարում, իրենք կարող են շատ բան տալ Ռուսաստանին։ Նախ օրինակ նավթային տեխնոլոգիաների ռեեքսպորտ, որովհետև հիմա Ռուսաստանը չի կարողանալու այդ տեխնոլոգիաները արևմուտքից ստանալ, իսկ Ադրբեջանը կարողանալու է, կարող են կիսվել այդ տեխնոլոգիաներով։ Սա Ռուսաստանի համար շատ կարևոր է, դրա համար իրենք կարող են աչք փակել ուրիշ բաների վրա, հա։ Եթե իրենք ներերուսում խնդրեն, ասեն, հա, մենք այդ մարդուն արդեն պատժեցինք, ով որ տենց վատ էր իրան պահում, հա, վսյո, բրծավ, ձեր ասածնա, էս էլ սենց, ով վսյո, դրանով կվերջանա, իսկ եւ կարող է իրենք Ֆարուխում մնան։ Հա, իհարկե, որովհետև եթե Հայաստանը խաղացող չի, խաղացողը իրանք են, իրանք իրար մեջ հարցերը կլուծեն, Ադրբեջանի համար այդ գյուղը կարևոր է, քարագլուխը կարևոր է, հա, Ռուսաստանի համար օրինակ էին վերած օրինակով ռեեքսպորտի տեխնոլոգիաների կարևորը, կարևորը, իրանք իրար հետ կբարիշեն այդ հարցով։ Այսինքն վերջ Արցախը այս լևս ռուսական է։ Այս բանը Արցախի հարցերը Ռուսաստանն է որոշում, այս բանը։ Գուցե դա հետո փոխվի, որովհետև եթե Հայաստանը չի սպառվելու այդ հարցով, եթե Հայաստանը նորից չասի, որ մենք ենք երաշխավորում Արցախի բնակչության անվտանգությունը, Արցախի ժողովրդի, ավելի ճիշտ այս ձևակերպած, եթե Հայաստանը չվերականգնի իր զինված ուժերը, նա չի կարա այդ ամեն ինչը։ Իսկ ինչպես է վերականգնել զինված ուժերը, երբ որ նույնիսկ խոսում են այն մասին, որ պարտադիր զինվորական ծառայությունը պետք է կրճատեն, հասարակությունը դրանից ոգևորվում է, շատ որթեգորյուս ծնողների իհարկե հասկանում են, որ երկրորդ որթին, ում եղբայրը մահացել է պատերազմական գործողությունների ժամանակ, չի գնալու ծառայելու, հա, հատուկ օրենք են հան ընդունել, արդյոք այս գործընթացները, երբ որ էմոցիոնալ ֆոնից տեղափոխվում ենք սթափ դատողության ֆոն, ուղղված չեն հենց նույն բանակի դիրքերի թուլացմանը, սպաների նկատմամբ քրեական գործերի հարուցում, Սուրեն Պապիկյանն է հայտարարում, որ բանակում բարեփոխումները ուշանում են, չնայած մինչ այդ խոսում էին անտեսանելի բարեփոխումների մասին, պատերազմական իրավիճակ է, բայց ԳՇՊ-ը չկա, համապատասխան վարչությունների պետեր չկա նշանակված։ Այդ խնդիրները նոր չեն, իրենք պատերազմից առաջել էին, այսինքն 18 թվականից հենց այս իշխանությունը եկավ, մի քանի անգամ փոխեցին ԳՇ-ի պետերին, Հոնի Գասպարյանը նշանակվել էր, եթե ճիշտ եմ հիշում, հունիսին, եւ չէր հասցնելու այդ ամենով զբաղվել մինչեւ սեպտեմբերի 27, ԱԱՀ-ի պետերը այնքան փոխվեցին, ես հիմա բոլորի անունները չեմ հիշի, ինձ թվում է ԱԱՀ-ի աշխատողների մեծ մասն էլ չի հիշի բոլորի անունները, եթե անձամբ ընկերություն չէին անում, հիմա չունեն ԳՇ-ի պետ։ Այսինքն այս գիծը, հա, քրեական գործերը գեներալների եւ սպայերի վրա հարուցվել էին արդեն հենց 18-ից մի անգամից հետո, այսինքն սա
zugadi putinat, e ca ca ghița, e sarze bastornic, ha? O aki, harse de neg, martic, toh. Irec mătațen, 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 Banaka mi-a nășanat, ujaganalu poharen, tu las nume. Et vor asme parta de zorakoce, scăzbiți carciate, neton, tara pe sanen, san ci masne. San nu-i banii masne, ci orian casul nerco, azar ut tavakane. E vor porțume în galuș, fanțan. E de pince ai nasul. Asme, eu sorgeaner mi-a nășanat hansdeng. A lărima, lărimi talatska. Inci vor mi mandatov, e a canci fonds. Dal, inci vor miha apahnerin, menket harzorul ce zbaven. Zorakoce haneng, banaka, karchatek, michev tasnink, hazar paimana grain. Ev, comunicaționerea Turciei, Azerbaijan, et bacenk, i-am zis, hama gorzakcenk, et vor akenhai tasmer. Vercina, cheta vor akenhai cera, sunt baitien tader vumer, ev, asfumer, artensens, anznakant, hosaksnir, jamanak, i vercio vor es conflictnere sah, luzenk, rusastani zorkere, steiska haneng. Asim vechna na pataka, haudi, ești cu el, bazen, haestani, haneng. Te-ai gândit că este o artă care dar te-ai gândit că este o artă care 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 este Et ce mă lasem. Băieți, etichetele, e cât este vor etichetele vor asumenta ercozarul tavagani. Scăsele ni da curțel, hina? Bați în reins vor bana că cărceat în mice ftasne în cazar. În asta se boră, u comunicația ne redă ce în bați fel, băieți, iran cu zumen bați în. Ha, asumen, ha, men cu zumen comunicația ne redă. Veți vor cea pe pașinia ne verce să ai tareți, vor ir hamar ait pe să las canale ce avat pe ce nu zume comunicația ne redă. Înțeleg, ai simt că nimca asuma, men cu zumen. U iracan nu miran cu zumen. Paunii ghitian, mergi zruiți verciun. Mi-a spus retoric, retoric ce, poate să ne bolnăvim să-l chiteng, ai nu ame naiv, arța e harță mior, ce pai tele? Ai în laina zaval razma cam poate razma linelui? Inca Iura Canciur Jamana, Caro Helinel, u echec, te se kincere anum, le vom dar Petru Sanev, Nicol Pașnian, nu înghisnent anum, era în cazul meu, vor iete meng tulineng, a ca mici orte hoge, ne asum, mici orte ce, băieți, meng și pe că vătang nercasne în Kirin Samar, e bine că mergea ce în Harsa. Pirin Harsa, pe vremea închelen vătang Kirin Samar. E că vătang ce lineg. Mai zic, sa am vătang în zile mai, uzum pe hortulent uzgal am vătang în zile mai, spes că ceva. Mai zic, încă drama la zile mai, vor e for du tu las numesc o dirchere, vor cu hakara corta asila, vin că tu la, caronca e ce arsa cvel. Mai zic, șat mezi, că e tak vătsun asta, et ujeh cu omimot. Pastați haiți să stau, ghișate ce am. Și nu dacă le-am palmit ghițian, e dacă știți reția mea. Ia să le-am și nu dacă. Ai să vă merg hiurner, am văd în guțian harțerov porța ghet, hai ca ca în nahagății hama himnadir care ne ghițiană. Am delieterum harța zruițner hajoțin.